Բարև ձեզ, եթերում MJ News-ի հերթական թողարկումն է։ Այսօր մեր եթերում դիտեք։ Միացյալ Նահանգներն աջակցում է Եվրամիության դիտորդական առաքելությանը։ Մենի հրաձիգը ինքնասպան է եղել, Բորդյուժան սպառնում է Հայաստանին, 64 արցախցի է մահացել բռնի տեղահանման ընթացքում, Թուրք-Իսրայելական հարաբերությունները սրվում են, Դաղստանում ամբոխը ներխուժել է օդանավակայան պահանջելով վտարել հրյաներին Հյուսիսային Կովկասից, Վագները մտնում է Ռոսգվարդիայի կազմ։ Միացյալ Նահանգներն աջակցում է Եվրամիության դիտորդական առաքելության Հայաստանում։ Դեսպանատնից նշել են, որ ողջունում են գործընկերների, այդ թվում Եվրամիության ջանքերը, տարածաշրջանում փոխվստահություն կառուցելու և Հայաստանի ու Ադրբեջանի միջև ուղիղ երկխոսության համար կառուցողական մթնոլորտ ապահովելու հարցում, սակայն չեն պատասխանել ազատության հարցին, արդյոք կմիանան դիտորդական առաքելությանը։ Դոնալդ Թրամփը հանրապետական հրեական համագումարում խոստացել է նորից նախագահ դառնալու դեպքում վերականգնել ուղևորության վիճահարույց արգելքը, որն ուղղված էր հիմնականում մուսուլմանական մի շարք երկրների դեմ։ «Մենք արմատական իսլամական ահաբեկիչներին հեռու կպահենք մեր երկրից», ասել է Թրամփը։ «Հիշում եք մեկնելու արգելքը։ Հենց առաջին օրը ես կվերականգնեմ ուղևորության մեր արգելքը», ասել է նա։ 2017-ին իր նախագահության սկզբում Թրամփը խիստ սահմանափակումներ էր մտցրել Իրանից, Լիբիայից, Սոմալիից, Սիրիայից, Եմենից և սկզբում Իրաքից ու Սուդանից ժամանումների վրա։ Ջո Բայդենը 2021 թվականին պաշտոնավարման առաջին շաբաթվա ընթացքում հանեց այդ արգելքը։ Թրամփը Լաս Վեգասում կայացած միջոցառման ժամանակ ասել է, որ ինչպես երբեք նախկինում կպաշտպանի բարեկամ և դաշնակից Իսրայել պետությանը։ Մինեսոտա նահանգից 54-ամյա կոնգրեսական Դին Ֆիլիպսոն հայտարարել է 2024 թվականի նախագահական ընտրություններում դեմոկրատական կուսակցության թեկնածություն առաջադրվելու մտադրության մասին։ Նա հույս ունի կուսակցական առաջադրման համար պայքարել գործող նախագահ Ջո Բայդենի հետ։ Ֆիլիպսի աջակիցները ենթադրում են, որ նա կարող է հասնել նպատակին, քանի որ դեմոկրատականներից շատերին մտահոգում է գործող նախագահի պատկառելի տարիքը։ Ֆիլիպսը Կոնգրեսի ներկայացուցիչների պալատի ամենահարուստ անդամներից մեկն է։ Նախքան իր քաղաքական կարիերան նա խորթորից ժառանգել է ոգելից խմիչքների ընկերություն, ապա հիմնադրել է մեկ ուրիշը, որը պաղպաղակ է արտադրում։ Մայք Փենսը դուրս եկավ ընտրապայքարից։ Նախկին փոխնախագահ Մայք Փենսը հայտարարել է, որ այլևս չի մասնակցի 2024 թվականի ընտրություններում հանրապետական կուսակցությունից նախագահի թեկնածու առաջադրվելու համար պայքարին։ «Սա իմ պահը չէ», ասել է Փենսը, Լաս Վեգասում հանրապետական հրեական կոալիցիայի հանրապետական կուսակցության ծագումով հրեա անդամներին աջակցող անդամների առջև ելույթում։ «Ճամփորդելով երկրով վերջին 6 ամիսներին, ես եկա այստեղ, որպեսզի ասեմ, ինձ համար պարզ դարձա, որ հիմա իմ ժամանակը չէ։ Դրա համար էլ երկարատև աղոթքներից և մտածմունքներից հետո որոշեցի այսօրվանից դադարեցնել մասնակցությունս գալիք նախագահական ընտրությունների ընտրապայքարին։ Մենք միշտ գիտեինք, որ այս պայքարը շատ դժվար է լինելու, բայց ես չեմ ափսոսում», ասել է Փենսը։ Նա նախկին նախագահ Դոնալդ Թրամփի վարչակազմում զբաղեցրել է փոխնախագահի պաշտոնը։ Սրանով հանդերձ դեմ է եղել, որպեսզի Թրամփը բողոքարկի 2020 թվականի նախագահական ընտրությունների արդյունքները, որով նախագահը դարձավ Սպիտակ տան գործող ղեկավար Ջո Բայդենը։ Փենսն առաջին հանրապետականն է, ով հայտարարել է հաջորդ տարի Սպիտակ տան ընտրություններին մասնակցելու մտադրության մասին և արդեն դուրս է եկել պայքարից։ Փենսը սկսել է իր նախագահական արշավը հունիսին, քննադատելով նախկին նախագահ Դոնալդ Թրամփին, ով այժմ գլխավորում է հանրապետականների թեկնածության համար պայքարը։ Վերջին տվյալների համաձայն, հանրապետականների շրջանում առաջատարը նախկին նախագահ Դոնալդ Թրամփն է 59.1% ձայնով, երկրորդ տեղում Ֆլորիդայի նահանգապետ Ռան դեսանտիսն է 12.6%, երրորդը մակում նախկին ներկայացուցիչ Նիկի Հեյլին 8.3%, 4-րդ տեղում գործարար Վիվեկ Ռամասվամին է, որը 4.5% ունի, իսկ Փենսը միայն 3.8% էր հավաքում։ Դեմոկրատների շրջանում առաջատարը Ջո Բայդենն է 70.3%, երկրորդը գրող Մարիանա Ուիլյամսն է 9%, Ռոբերտ Քենեդիի վարկանիշն այլևս չի հաշվարկվում։ Ընդ որում Թրամփի և Բայդենի դիմակայության մեջ հաղթում է նախկին նախագահը 44.8%, Բայդենի վարկանիշը 44.1%։ Ֆ
Friends սերիալով հայտնի դերասան Matthew Perry-ն մահացել է 54 տարեկանում։ Նրա մարմինը հայտնաբերվել է Los Angeles-ի իր տանը։ Իրավապահ մարմինների աղբյուրներն հայտնել են, որ դերասանը սնախնական տվյալներին ջրահեղձ է եղել։ Նրա մարմինը գտել են տան ջակուզիում։ Նշվում է, որ դեպքի վայրում թմրանյութերի հետքեր չեն հայտնաբերվել։ Մահն էլ բռնի չի եղել։ Փերին մեծ հայտնիություն ձեռք բերեց ընկերներ ամերիկյան հայտնի սերիալում Chandler Bing-ի մարմնավորած դերով։ Բացի այդ, դերասանը իր կարիերայում մի շարք գլխավոր դերեր է խաղացել հայտնի ռոմանտիկ կատակերգություններով։ Երեք վաղ առավոտյան Ֆլորիդայի Թամպա քաղաքի բանուկ փողոցներից մեկում Հալոյինի տոնակատարության ժամանակ մարդկանց երկու խմբի միջև կոնֆլիկտը հանգեցրել է երկու մարդու մահվան և 18 հոգու հոսպիտալացման։ Տուժածները տեղափոխվել են քաղաքային հիվանդանոցներ։ Միջադեպը տեղի ունեցել մի տարածքում, որտեղ մի քանի բարեր և գիշերային ակումբներ կան։ Բախման մասնակիցները ծեծ կրտուք են սկսել, որի ընթացքում հնչել է մոտավորապես 20 կրակոց։ Քաղաքի ոստիկանապետն ասել է, որ կասկածյալներից մեկը հանձնվել է ոստիկանություն։ Քննիչները կարծում են, որ միջադեպին ներգրավված է եղել առնվազն 2 կրակող։ Ոստիկանությունը դեռևս հետաքննում է վեճի պատճառները։ Մեյնի հրաձիգը ինքնասպան է եղել։ Մեյնի նահանգապետ Ջանետ Միլզը հաստատել է, որ նահանգի Լուիստոն քաղաքում մարդկանց թիրախավորած անձը մահացած է հայտնաբերվել։ Ես եկել եմ հայտնելու, որ նահանգի ոստիկանությունը հայտնաբերել է Ռոբերտ Քարդի մարմինը Լիզբոն ավանում, նա այլևս սպառնալիք չէ, ասել է Միլզը և ավելացրել, որ այդ մասին արդեն տեղեկացրել է նախագահ Ջո Բայդենին։ Հանրային անվտանգության պետական դեպարտամենտի ղեկավար Մայքլ Սոչակը հաստատել է, որ Քարդ ինքնասպան է եղել։ Ոստիկանության տվյալներով կասկածյալի մարմինը հայտնաբերվել է ուրբաթ երեկոյան Լյուսիթինի հարևան Լիզբոն Ֆոլս քաղաքի մերձակա անտառապատ տարածքում, ոչ հեռու այն վայրից, որտեղ իրավապահները հայտնաբերել էին նրա լքված մեքենան։ Ոստիկանության փոխանցմամբ 40-ամյա Ռոբերտ Քարդը ռազմական փորձուներ և հրազենի հրահանգիչ էր։ Հոկտեմբերի 26-ին նա կրակայերթ է արձակել քաղաքի 3 տարբեր վայրերում՝ ռեստորանում, խանութում և ժամանցի կենտրոնում, ապա փախուստի է դիմել երկրում զենքի կիրառմամբ։ Այդ հերթական գրոհի հետևանքով վերջին տվյալներով զոհվել է 18 և վիրավորվել է 14 մարդ։ Նրա առարկի դրդապատճառները հայտնի չեն։ Իրավապահները հայտնում են, որ Քարդի տանը հայտնաբերվել է որդուն նրա հասցեագրված նամակը, սակայն դրանում զենքով հարձակում կատարելու մասին որևէ ակնարկ չի եղել։ Այժմ մասնագետները փորձում են պարզել, թե արդյոք Ռոբերտ Քարդը հոգեկան խնդիրներ է ունեցել։ Ողբերգությունը սկսվել էր, երբ զինված նախկին զինվորականը մտել էր բոուլինգի կենտրոն, կրակվածել մի քանի րոպե անցել նա ներխուժել էր բարի տարածք։ Մեյն նահանգի մեծությամբ երկրորդ քաղաքը մի քանի օր ապրում էր վախի և սարսափի մեջ։ Անդրոս Քագան քաունթիի կենտրոնը մշտապես հանդարտ վայր է համարվել։ Քարդը բնակվում էր հարևան Բոդեն քաղաքում և օրենքի հետ խնդիրներ չէր ունեցել։ Միայն այս տարվա ամռանը բուժ զննում էր անցել հոգեբուժարանում։ Սան Ֆերնանդո հովտում թիվ 405 մայրուղու վրա Շերման Վեյի հատվածում մի քանի մեքենաների բախում է եղել։ Կալիֆոռնիայի ճանապարհային ոստիկանությունը հազանգ է հնչեցրել և հետաքննություն սկսել դեպքի կապակցությամբ։ Այսօր գիշերը ժամը 4:40-ի սահմաններում տարբեր անձինք զանգել և հայտնել են, որ վարորդներից մեկը դուրս է եկել հանդիպակաց ուղեգոտի։ Վայրկյաններ անց Վենայսի մուտքի մոտ վթարի մասին հազանգ է ստացվել։ Արծաթագույն Կուրայի վարորդը կորցրել է մեքենայի կառավարումը, դուրս է եկել դիմացի գոտին և բախվել մեկ այլ մեքենայի, ապա բեռնատարի։ Սխալ ընթացող մեքենայի վարորդի մահը արձանագրել են տեղում։ Նրա ինքնությունը չի հաղորդվում, մյուս վարորդները վթարի հետևանքով թեթև վնասվածներ են ստացել։ Լենքյաստրում երեխաների նկատմամբ դաժան վերաբերմունքի հետևանքով երկու երեխա մահացել է, ևս երկուսին տեղափոխել են հիվանդանոց, կասկածյալին ձերբակալել են։ Լոս Անջելես քաունթի շերիֆի գրասենյակի փոխանցման պահազանգը ստացվել է շաբաթ կեսգիշերին մոտ 1800 East Avenue J2 հասեից։ Ժամանած իրավապահները 10 տարեկանից փոքր 4 երեխաների են գտել տարբեր կտրվածներով։ Երեխաներին տեղափոխել են հիվանդանոց, բայց նրանցից երկուսի կյանքը փրկել չի հաջողվել։ Մյուս երկուսի վիճակը կայուն ծանր է։ Կասկածյալը երեխաների հայրն է, որին ձերբակալել են առանց գրավի իրավունքի։ Դեպքի կապակցությամբ քննություն է ընթանում։ Դաշնային կարգավորող մարմինները սպառողներին զգուշացնում են դադարեցնել մի շարք աչքի կաթիլների օգտագործումը, որոնք կարող են վարակի
վտանգ ներկայացնել։ Ծանուցումը վերաբերում է աչքի կաթիլների 26 արտադրանքին, որոնք վաճառվում են խանութների մի քանի ապրանքանիշերի ներքո, ինչպիսիք են CVS Health, Rite Aid, Target, Up and Up և Lilleroman, Leader, Rugby և Velocity Pharma ապրանքների տեղեկացնում է սննդամթերքի և դեղերի վարչությունը։ Աչքի կաթիլները կարող են պարունակել բակտերիաներ, որոնք կարող են առաջացնել աչքի ինֆեկցիաներ, պոտենցիալ կուրացում առաջացնել։ Իսրայելի բանակը շարունակում է ցամաքային գործողությունը։ Իսրայելի բանակը շարունակում է ցամաքային գործողությունը Գազայի հատվածի հյուսիսում։ Իսրայելի զինվորականները հայտնում են, որ տասնյակ ահաբեկիչներ են ոչնչացվել, որոնք դիրքավորվել էին շենքերում և թունելներում։ Իսրայելի պաշտպանության բանակի տանկերը նկատվել են Գազա քաղաքի արվարձաններում, որը Գազայի հատվածի բնակչության ամենամեծ կենտրոնն է։ Ըստ ականատեսների, տանկերը փակել են անկլավի հյուսիսային և հարավային շրջանները միացնող գլխավոր ճանապարհը։ Իսրայելի բանակի խոսնակ Դենիել Հագարին էլ ճեպազրույցի ժամանակ ասել է, որ Իսրայելի բանակը գործում է ըստ պլանի և աստիճանաբար առաջ է շարժվում։ Հագարին չի մեկնաբանել Իսրայելի պաշտպանության բանակի ցամաքային զորքերի գտնվելու վայրը այն բանից հետո, երբ տեղեկություններ են հայտնվել Գազայի գլխավոր ճանապարհով տանկերի տեղաշարժի մասին։ Վերջին օրվա ընթացքում մենք ընդլայնեցինք ակտիվությունը Գազայի հատվածում և լրացուցիչ ուժեր, հետևակ զրահատեխնիկա, ինժեներական և հրետանային ստորաբաժանումներ մտան Գազայի հատված։ Ցամաքային և օդուժի համակարգված հարձակումներով անցած գիշերը սպանվել են տասնյակ զինյալներ, որոնք դիրքավորվել էին շենքերում, փորձելով սպանել իրենց ուղղությամբ շարժվող ուժերին։ Հոկտեմբերի 30-ի բրիֆինգում հայտնել է Իսրայելի բանակի մամուլի խոսնակը, նշելով, որ հարձակողական գործողությունները կընդլայնվեն և կուժեղանան։ Իսրայելի և Գազայի հատվածը վերահսկող պաղեստինյան Համաս շարժման միջև պատերազմը շարունակում է հոկտեմբերի 7-ից։ Այն սկսվել է այն բանից հետո, ինչ պաղեստինյան շարժումը հարյուրավոր հրթիռ ները արձակել Իսրայելի տարածքի ուղությամբ, ներխուժելով որոշ բնակեցված տարածքներ և պատանդներ վերցրել։ Իսրայելը պատասխանել է ռազմական գործողությամբ, հայտարարելով ցամաքային մարտերի նախապատրաստման մասին։ Իսրայելական ուժերն ավելի վաղ հայտնել էին, որ վերջին 24 ժամվա ընթացքում ընդլայնել են իրենց ցամաքային գործողությունները Գազայում։ Իսրայելում զոհերի թիվը 1400-ն է, ևս 239 մարդ գերի է վերցվել Համասի կողմից։ Պաղեստինյան առողջապահական իշխանությունները հայտնել են, որ իսրայելական հարվածների հետևանքով զոհերի թիվը հասել է 8005-ի, հաղորդվում է, որ զոհերի գրեթե 3/4-ը խոցելի խմբերից են, այդ թվում երեխաներ, կանայք և տարեցներ, ավելի քան 20,000 մարդ վիրավորվել է։ Ըստ աղբյուրի, զոհերից 116-ը առողջապահական հիմնարկների աշխատակիցներ են, բժիշկներ և այլ մասնագետներ, քանի որ հարվածներ են եղել նաև բուշ հիմնարկների ուղությամբ։ Նախարարությունն ավելի վաղ հայտնել էր, որ Գազայի հյուսիսում գտնվող 24 հիվանդանոցներ տարհանվել են։ Ռազմական գործողությունների պատճառով Գազայի հատվածում 100 հազարավոր ներքին տեղահանվածներ կան, մի մասը շարժվել է դեպի հարավ, որտեղ վրանային ճամբարներ են առաջացել, չնայած Իսրայելը հարվածում է նաև հարավում տեղակայված Համասի օբյեկտներին, այդուհանդերձ հարավում իրավիճակը համեմատաբար ապահով է, ու նաև հումանիտար օգնություն ստանալու հնարավորություն կա։ Եգիպտոսի հետ սահմանային անցակետից արդեն 9 օր հումանիտար օգնություն է մտնում Գազայի հատված։ Մնացեք մեր եթերում, կվերադառնանք գովազդային ընդմիջումից հետո, իսկ դուք չմոռանաք բաժանորդագրվել մեր YouTube-յան ու Facebook-յան էջերին իրադարձություններն առաջինը իմանալու համար։ Ճանաչված բժիշկ PhD Henry Kang-ի ասեղնաբուժության կենտրոնը ձեր ցավերի և հիվանդության իսկական սպեղանի կդառնա։ Կոսմետիկ ասեղնաբուժություն և քաշի վերահսկում, մկանային և ընդհանուր ցավեր, սթրեսներ և վախեր, քնի խանգարումներ, իշիաս, գլխացավ, պարանոցի ցավեր, պրոստատիտ։ Ձեր հիվանդությունը կմնա անցյալում, եթե դիմեք մեր օգնությանը։ Մի հապաղեք, զանգեք հենց հիմա, հերթագրվեք և ազատվեք ձեզ տանջող ցավերից 818-385-0916 հեռախոսահամարով։ Հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության նախկին գլխավոր քարտուղար Նիկոլայ Բորդյուժան Հայաստանի ՀԱՊ կազմից դուրս գալու պատճառ չի տեսնում։ Բորդյուժան ասել է, թե իրենք շատ լավ հարաբերություններ ունեն Հայաստանում շատ քաղաքական ուժերի հետ, հետևաբար դրանք ժամանակավոր երևույթներ են, բայց ամեն դեպքում Հայաստանը կլինի Ռուսաստանի, Բելարուսի և ՀԱՊԿ-ի հետ։
չեմ պատկերացնում Հայաստանի ապագան առանց հապկի, քանի որ Հայաստանը այնքան ինտեգրված է Ռուսաստանին և ոչ միայն տնտեսապես, որովհետև Ռուսաստանում ապրում են հսկայական թվով հայեր, մի քանի միլիոն հայեր, ասել է ՀԱՊԿ նախկին գլխավոր քարտուղարը։ Սեպտեմբերի 19-ի մարտական գործողություններից հետո 30 զինծառայողի և 12 քաղաքացիական անձի գտնվելու վայրը անհայտ է։ Քնչական կոմիտեի փոխանցմամբ 64 արցախցի է մահացել բռնի տեղահանման ընթացքում, ճանապարհին սննդի դեղորայքի բուժօգնության բացակայության պայմաններում։ Մեկօրյա պատերազմում զոհերի թիվը ավելի քան 200 է։ Սպանվել է 9 քաղաքացիական անձ, նրանցից 3-ը երեխաներ են։ Վիրավորում են ստացել 231 զինծառայողներ և 80 խաղաղ բնակիչներ։ Քնչական կոմիտեից տեղեկացնում են, ադրբեջանցի զինվորականները 14 հոգու խոշտանգել են։ Այս տվյալները վերջնական չեն։ Ադրբեջանի իրականացրած էթնիկ զտումների վերաբերյալ քրեական գործով քննությունը շարունակվում է։ Երևանի Չայկովսկու անվան երաժշտական դպրոցին հատկացված տարածքը խանդախությամբ հափշտակելու վերաբերյալ քրեական վարույթի շրջանակում հատուցվել է պետությանը պատճառված վնասի մի մասը 208 միլիոն դրամա։ Այս գործի շրջանակներում էին կալանավորվել Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանը, նրա հայրը, նախկին դեսպան Արմեն Սմբատյանը։ Նույն գործով է անցնում մշակույթի նախկին նախարար Հասմիկ Պողոսյանը։ Դատախազությունը հայտնում է նաև, որ 8 մեղադրյալներից 2-ի, այդ թվում Սերգեյ Սմբատյանի նկատմամբ քրեական հետապնդումը դադարեցվել է, մյուսների մասով նախաքննությունը շարունակվում է։ Փաշինյանի ելույթը ազգային ժողովում։ Փլուզվող աշխարակարգում Հայաստանի անվտանգության ապահովման միակ գործիքը հայրենիքի նույնականացումն է պետության, նրա տարածքի, միջազգայնորեն ճանաչված նրա սահմանների, նրա տարածքային ամբողջականության հետ։ Նիկոլ Փաշինյանն այդ մասին ասել է ազգային ժողովում, նշել, թե այդ նպատակին է ծառայում վերնարաչարկված կարգախոսը՝ հայրենիքը պետություն է։ Սիրում ես հայրենիքդ, ուժեղացրու պետությունդ, նրա խոսքով իրենց պլանների մեջ է Ադրբեջանի հետ խաղաղության և հարաբերությունների կարգավորման պայմանագիր ստորագրելը և Թուրքիա հետ հարաբերությունների կարգավորումը, որքան էլ գիտակցում ենք, որ դա հեշտ չի լինելու, բայց նման ծրագրով առաջ շարժվելը բխում է Հայաստանի Հանրապետության պետական շահերից։ Ըստ էության, պիտի արձանագրեմ, որ Ադրբեջանի հետ հարաբերությունների կարգավորման և խաղաղության 3 հիմնական սկզբունքները համաձայնեցված են, և եթե կողմերը մնում են հավատարիմ այդ համաձայնեցված սկզբունքներին, խաղաղության և հարաբերությունների կարգավորման պայմանագրի ստորագրումը դառնում է իրատեսական, էլի եմ ասում, եթե կողմերը հավատարիմ են մնում արդեն իսկ պայմանավորված սկզբունքներին։ Առաջինը Հայաստանի Հանրապետությունը և Ադրբեջանական Հանրապետությունը փոխադարձաբար ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունն այն ըմբռնմամբ, որ Հայաստանի Հանրապետության տարածքը 29.800 քառակուսի կիլոմետր է, Ադրբեջանի տարածքը 86.600 քառակուսի կիլոմետր։ Ըստ Փաշինյանի, այս թվերը վերցված են Խորհրդային Միության վերջին հանրագիտարաններում արձանագրված, որտեղ արձանագրվել են Հայկական Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության և Ադրբեջանական Խորհրդային Սոցիալիստական Հանրապետության տարածքի մասին արձանագրումներ։ Այնտեղ գրված է Հայաստանի Հանրապետություն 29.800, Ադրբեջանական Հանրապետություն 86.600։ Ես այստեղ գալուց առաջ եւս մեկ անգամ նայեցի, օրինակ, դա արձանագրված է հանրագիտարանի 1977 թվականի հրատարակություններում, նաեւ հետագա։ Ես վստահել չեմ, հաջորդ հրատարակությունները երբ են եղել եւ այդպես շարունակ։ Ահա այս պրոցեսի քաղաքական բնույթից գործնականացնելու համար է նաեւ երկրորդ սկզբունքն արձանագրվել, որ կողմերը համաձայնվում են դելիմիտացիա իրականացնել Ալմաաթայի հռչակագրի հիման վրա։ Երրորդ սկզբունքը, որ նստեության նախորդ երկու սկզբունքների մեջ ներառված է, հետևյալն է, որ բացվում են տարածաշրջանային կոմունիկացիաները կողմերի ինքնիշխանության, իրավազորության հիման վրա և տարածաշրջանային կոմունիկացիաները գործելու են փոխադարձության և հավասարության հիմունքներով, նշել է Փաշինյանը։ Նա նկատել է, որ կողմերից յուրաքանչյուրն իր տարածքում իր սահմանին ապահովում է սահմանային մաքսային հսկողություն և բացի այդ, կողմերից յուրաքանչյուրն իր տարածքում ապահովում է ընդհանուր առմամբ կոմունիկացիաների անվտանգությունը։ Խոսքը վերաբերում է ճանապարհներին, ավտոճանապարհներին, երկաթուղիներին, ավիահաղորդակցության ուղիներին, խողովակաշարերին, մալուխներին, էլեկտրահաղորդման գծերին։ Պաշտոնական Երևանը հուսով է, որ Հայաստանի և Թուրքիայի միջև սահմանների բացման մասին պայմանավորվածությունները իրականացվեն շուտով։ Փաշինյանի խոսքով, սահմանն այս փուլում պետք է բացվի երրորդ երկրների քաղաքացիների և դիվանագիտական անձնագրեր ունեցողների համար։ Նա նաև նշել է, որ կատարվել է էական ենթակառուցվածքային աշխատանք։ Thank you.
Գերմանիայի Քյոլն քաղաքում թուրքերը ցույց են իրականացրել քաղաքային իշխանություններից մահանջելով ապամոնտաժել 1915-ի հայոց ցեղասպանության զոհերի հիշատակին նվիրված հուշարձանը։ Ողոքի ցույցն անցկացվել է քաղաքի Կուրտ Ռոսա հրապարակում, որից քիչ հեռու հայերի մի խումբ էլ ողոքի ակցիա իրականացրել ընդդեմ թուրք ցուցարարների։ Վերջիններս պնդել են, որ հիշյալ հուշարձանը հերթական անգամ տեղադրվել է հակառակվելով դատարանի կայացրած վճռին։ Նշենք, որ հուշարձանը առաջին անգամ հիշիր ցեղասպանությունը նախաձեռնության կողմից տեղադրվել էր Քյոլն քաղաքում 2018-ի ապրիլի 15-ին առանց քաղաքային իշխանությունների թույլտվության, որին էլ հաջորդել էր ապամոնտաժումը։ Ամեն տարի, չնայած թույլտվության բացակայությանը և ապամոնտաժման հնարավոր որոշմանը, նախաձեռնությունը կրկին տեղադրում է այդ հուշարձանը։ Իսրայելա-Պաղեստինյան հակամարտության սրացման և Իսրայելի հասցեին Անկարայի կողմից հնչող կոշտ հայտարարությունների համատեքստում իսրայելցի դիվանագետները լքել են Թուրքիայի տարածքը։ Այդ մասին հայտնում են դիվանագիտական աղբյուրները, մեկնաբանելով Իսրայելի արտգործնախարար Էլի Քոհենի հայտարարությունը Թուրքիայից իսրայելցի դիվանագետներին հետ կանչելու վերաբերյալ։ Թուրքական աղբյուրը նշում է, որ հեռացած դիվանագետների թվում է նաև Անկարայում իսրայելի դեսպան Իրիտ Լիլյանը։ Ավելի վաղ իսրայելի արտգործնախարարության ղեկավարը հայտնել էր, որ Թուրքիայից հետ է կանչում դիվանագետներին երկկողմ հարաբերությունները վերագնահատելու համար։ Դաղստանում ամբոխը ներխուժել է օդանավակայան պահանջել վտարել հրյաներին Հյուսիսային Կովկասից։ Դիտենք Դավիթ Ղուլղազարյանի պատրաստած տեսանյութը։ Ցուցարարների և իրավապահների միջև բախումների հետևանքով տուժել է ավելի քան 20 մարդ, այդ թվում ոստիկաններ և քաղաքացիական անձինք։ Ցույցի առիթ է դարձել Թել Ավիվից ժամանող Red Wings ավիաընկերության չվերթը։ Դաղստանի առողջապահության նախարարությունը հայտնել է, որ վիրավորներից 10-ը հոսպիտալացվել են, նրանցից 2-ի վիճակը ծայրահեղձանր է։ 3 երեկոյան Մախաչկալայի օդանավակայանում հավաքվել է մի քանի 100 մարդ՝ ի նշան ողոքի ընդդեմ Պաղեստինա-Իսրայելական հակամարտության։ Ցուցարարները ճեղքել են ցանկապատն ու մտել թռիչքուղի։ Քարերով և մահակներով զինված 100-ավոր տղամարդիկ ներխուժել են օդանավակայանի շենք և թռիչքուղի։ Աջակցություն հայտնել պաղեստինցիներին և Ալլահ Ակբար վանկարկելով պահանջել վտարել հրյաներին Հյուսիսային Կովկասից։ Օդանավակայանում ներխուժած բնակիչները փորձել էին անգամ ստուգել ուղևորների փաստաթղթերը, համոզվելու, որ նրանք իսրայելցիներ չեն։ Հրյաներին որոնելու համար ամբոխը խուզարկել էր նաև Օմոնի մեքենան։ Արդյունքում Իսրայելից ժամանած ինքնաթիռի 50 ուղևորները, այդ թվում Իսրայելի 4 քաղաքացի, ստիպված են եղել 5 ժամ օդանավում սպասել, մինչև ոստիկանները կարգու կանոն կհաստատեն։ Բողոքի ակցիայի մասին հայտնի էր ժամեր առաջ, սակայն իշխանությունները չէին կարողացել այն կանխել։ Տեղում բախումներ են սկսվել ոստիկանների հետ, լսվել են նաև կրակոցներ։ Ռուսաստանի իշխանությունները ժամեր շարունակ չէին մեկնաբանում օդանավակայանի փաստացի գրավումը։ Աննախադեպ միջադեպը անտեսել էին նաև դաշտային հեռուստաընկերությունները։ Այսօր առավոտյան միայն Դաղստանի ղեկավար Սերգեյ Մելիքովը հայտարարել է, որ Ռուսաստանի արտաքին թշնամիները փորձել են ապակայունացնել իրավիճակը հանրապետությունում։ Ավելի ուշ նույնը ասաց նաև Պուտինի մամուլի քարտուղարը։ Դաղստանի կառավարությունից հայտնել են, որ իրավիճակը վերահսկվում է, տեղում աշխատում են անվտանգության ծառայությունները։ Միջադեպից հետո ստեղծվել է օպերատիվ շտաբ հանրապետության ղեկավար Սերգեյ Մելիքովի գլխավորությամբ։ Նա հայտարարել է, որ օդանավակայանում հավաքվածների գործողությունները օրենքի կոպիտ խախտում են և կգնահատվեն իրավապահների կողմից։ Բողոքի ակցիայի ակտիվ մասնակիցներից 150-ի ինքնությունը պարզվել է, նրանցից 60-ը ձերբակալվել են, հարուցվել են քրեական գործեր։ Միջադեպից հետո Մախաչկալայի օդանավակայանը փակվել է։ Այն կվերաբացվի հոկտեմբերի 31-ին մանրակրկիտ ստուգումներից հետո։ Իսրայելի իշխանությունները պահանջել են Ռուսաստանից պաշտպանության տակ առնել իսրայելի քաղաքացիներին և հրյաներին։ Դաղստանի հրեական համայնքն էլ հայտարարել է, որ քննարկում են մի քանի 100 հրեա ընտանիքների Դաղստանից տեղափոխելու հարցը։ Իրանում մահացել է 16-ամյա ուսանողուհի Արմիտե Գերևանդը, որը կոմայի մեջ էր ընկել այն բանից հետո, երբ նրան ձերբակալել են Թեհրանի մետրոյում հիջաբ կրելու կանոնները հաղթելու համար։ Աղջիկը մահացել է 26 օր անց, չնայած բժիշկների ջանքերին։ Բժշկական եզրակացության համաձայն աղջիկը մետրոյում կորցրել է հավասարակշռությունը արյան ճնշման հանկարծակի անկումից և ստացել է գլխուղեղի տրավմատիկ վնասվածք, որն առաջացրել է հիպոքսիա և ուղեղային այտուց։ Իրանցի պաշտոնյաները կտրականապես հերքում են աղջկան նկատմամբ ֆիզիկական բռնության փաստը։
Ռուսական Վագներ մասնավոր ռազմական ընկերությունն հայտարարել է Ռոսգվարդիայի կազմ մտնելու և ուկրաինական պատերազմի ճակատ վերադառնալու մասին։ Բոլոր Վագներականներին առաջարկվել է անհատական պայմանագիր կնքել, հակառակ դեպքում նրանք կվերանայվեն գործող պայմաններով։ Փոխարենը չեն փոխվելու Վագներ ռազմական խմբավորման կառուցվածքը, գործող ընթացակարգերը և հրամանատարները։ Հատուկ ռազմական օպերացիայի գոտում Վագներ խմբավորման բազան զրոյով է կառուցվում։ Խմբավորումը պատրաստվում է 6 ամսով աշխատանքի պատրաստմամբ։ Վճարները նախկինի նման պահպանվում են։ Մեքսիկայում մոլեգնած խաղաղօվկիանոսյան օտից փոթորկի հետևանքով առնվազն 48 մարդ է զոհվել։ Մեքսիկայում մոլեգնած խաղաղ օվկիանոսյան օտից փոթորկի հետևանքով առնվազն 48 մարդ է զոհվել։ Զոհվել է 48 մարդ, 43-ն Ակապուլկո դե Խուարեսում և 5-ը Կոյուկա դե Բենիտեսում, 6 մարդ համարվում է անհետ կորած։ Վնաս է հասցվել մոտավորապես 273,844 բնակելի տան, վնասվել է զբոսաշրջության հատվածի օբյեկտների միջև 80%-ը, ասված է երկրի կառավարության հաղորդագրության մեջ։ Էլեկտրաէներգիայի անջատումներ են գրանցվել 513,000 օգտատերերի մոտ 281,700-ի սպասարկումն արդեն վերականգնվել է։ Տարբեր աստիճանի վնաս են ստացել 120 հիվանդանոց և կլինիկա։ Նահանգի մի քանի առանցքային ճանապարհներ շարունակում են մնալ արգելափակված։ Տարածաշրջանում փոթորկի հետևանքների վերացման աշխատանքներում ներգրավվել են շուրջ 8,500 զինծառայող և էներգետիկ ընկերությունների 1,300 աշխատակից։ Օտիս փոթորիկը հոկտեմբերի 25-ի գիշերը հասել է Ակապուլկո քաղաքի մերձակայքի ցամաք, ավելի վաղ ուժեղ ղանալով միջև 5-րդ աստիճանի, ըստ Սաֆիր-Սիմփսոնի սանդղակի։ Փոթորկի քամու պորտկումների առավելագույն արագությունը հասել է 75 մետր վարկյանի։ Եթերում MJ News-ն է, օրվա թարմ լրահոսին կարող եք հետևել նաև մեր սոցցանցային էջերում։